Հռոմեացիների 8-րդ գլխի 29 խոսքում գրված է հետաքրքիր մի բան, ասում է, որովհետև նրանց, որ սկզբից ճանաչեց, սկզբից էլ սահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելուն։ Աստված հենց ի սկզբանե քեզ ընտրել է ու քեզ ճանաչում է, ուզում է, որ դու Հիսուս Քրիստոսին, իր որդուն կերպարանակից լինես, նմանվես, լինես Հիսուս Քրիստոսի պես։ Ամեն։ Ոչ թե եկել ենք, գիտեք, տուն թանգարան, ամեն կիրակի գիտես ուր եմ գնում, տուն թանգարան, գնում եմ ընդ Հիսուսի խոսքը լսում, Հիսուսի նկարները տեսնում ու գնում նորից ես ինքս իմ գործերին։ Հիսուսի խոսքը ու Հիսուսի պատկերը չպետք է լինի քեզանից դուրս, պիտի լինի քո ներսում։ Այդ թանգարանը դու պիտի լինես, որ ոչ թե Աստծուն զարմացնես, այլ կենդանի Աստված բնակվի քո ներսում, այլ քո շրջապատը տեսնի ու զարմանա։ Քո շրջապատը պիտի սենց գա որպես տուն թանգարան, քեզ հետ շփվի, տեսնի են քո ներսում եղած են գանձերը, գեղեցկությունները, հրաշքները, ու արդեն ասի կլինի ես էլ գամ այնտեղ, որտեղ դու ես։ Ամեն։